Արցախի ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքում եւս 3 ադրբեջանցի եփայթելականի վրա նրանցից մեկը մահացել է՝ միուսները վիրավորվել։ Արցախի քրթության գիտության եւ մշակույթի նախարարը այսօր հայտնել է, որ ադրբեջանի կողմից օկուպացված արցախյան տարածքներում շուրջ 2000 հոշարի ցանե վտանգված Մարդու իրավունքների պաշտպանող மன்றամասնները ներկայացրել Արավուսի միջադեպի մասին Արման Թաթոյանը հայտնել է որ ադրբեջանցի զինծառայողները սպառնացել հայ հովել և porcelain դեպի իրենց խրամատը տանել սյունեցի հայ հովվին սակայն երբ տեսել են հայ զինծառայողների մոտենալը հարվածել են հովվի աչքին ու հերացել մարդու իրավունքների պաշտպանը այս դեպքի կապակցությամբ հիշեցնում է այդ հատվածում անվտանգության գոտու անհրաժեշտության մասին Աշխարհական նախարարությունը չի նախատեսում զինված ուժերի ստորաբաժանումների մասնակցությունը ՆԱՏՕ-ի Defender Europe 2021 զորավարժությանը տեղեկացնում են նախարարությունից։ Հանրապետական կուսակցության նախագահ երրորդ նախագահ Սարգսյանը պատասխանել է լրագրողների հարցին, թե արդյոք ունեմ որոշում մասնակցել ընտրություններին, թե ոչ։ Սարգսյանը պատասխանել է ոչ։ Գոլբա Սինյանի որոշմամբ Արամ Սուքիասյանը նշանակվել է հանրային հար առցակողի խորհրդի անդամ, իսկ որոշմամբ Թաթուլ Ստեփանյանն ազատվել է Հայաստանի តավուշի մարզպետի տեղակալի պաշտոնից։ Հայաստանում կորոնավիրուսի 24 վարակակիրը մահացել verչին մեկ օրում նրանցից 18-ը մահվան պատճառը եղել է վիրուսը հաստատվել է վարակման եւս 595 դեպք։ Հնդկաստանում օրական կորոնավիրուսով վարակման գրեթե 350.000 նոր դեպք է գրանցվում իսկ մայրաքաղաք Դելում յուրաքանչյուր 4 ժամեն մեկ մարդ է մահանում։ Կորոնավիրուսից մահացած մարդկանց դիագնոզներն այրում են հենց փողոցում դիագնիզարաններում տեղերի բացակայության պատճառով։